Հանուրհոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տեր Աստվածը, սիրելի քույրեր և եղբայրներ, մեզ կյանք պարգևելու համար, դարձյալ մեզ միաբանելու համար, հարկ մեր Տիրոջ Սուրբ Անվանը, որ ևս մեկ անգամ մենք հնարավորություն ունենք մեկտեղ հավաքվելով իր խոսքը, կարդալ և իր խոսքով կերակրվել սիրելիներ։ Այս վերջի ժամանակները գիտեք, շատ ծանր վիճակի մեջ է մեր երկիրը, մանավանդ այս ընտանիքի վահվանք, առնչությամբ, գիտեք, շատ մարդիկ այդպես ցավում են, շատ մարդիկ անհանգիստ են, իրենց տեղը չեն գտնում, և երբ որ մտածում էին, թե ինչ այս տեսակ դեպքեր կա Աստծո խոսքի մեջ, և հիշում եք միտեղ, երբ որ գալիս ասում են, այդ աշտարակը փրվեց, քանի հոգի մահացան, չէ, ինչ որ տարեթներ եղան, և Հիսուս ասում է, չկարծեք, թե դուք իրենցից ավելի արդար եք, եթե չապաշխարեք, ամենքն էլ պիտի կորչեն։ Այսօր մենք սիրելիներ, այնպիսի մի իրավիճակի մեջ ենք, այնպիսի մի ժամանակը հատվածում ենք, որ փորձանքները կարծես թե դժբախտությունները, իրավիճակները շատ հաճախ անկախ մեր կամքից այս տեսակ բաների ենք հանդիպում։ Դրա համար Աստծո խոսքը մեզ կոչ անում ամեն օր սրբությամբ ապրենք, ամեն օր ճիշտ ապրենք, որովհետև չգիտենք մի վարկյան հետո ինչ կլինի մեր հետ։ Մի բանա, որ քո շուրջը, կողքը, ապահով խաղաղությունը այդքան անհանգստացած չես, բայց մեկ այլ բանա, երբ որ դու չգիտես վտանգը կամ թշնամին որտեղից կհարցակվի, որ պահին կհարցակվի, ինչ կլինի քո հետ, դրա համար Աստծո խոսքը մեզ կոչ անում արթուն մնալ, աղոթել, սրբության կյանքի մեջ նորոգվել և Աստծո խոսքին կրթնած քայլել և գնալ առաջ, որ ցանկացած պահի, եթե ինչ-որ մի բանի էլ հանդիպենք, մենք կարողանանք այդ փորձությունը Աստծուց ընդունելով օրհնության վերածվի այդ բանը մեր համար։ Ուրեմն կարևորը Աստծուն հուսալ, հիշում եք անցած խարոզը մեր եղբայրը ասեց ինչ էր, մեր հույսը ում վրա պետք է լինի, միայն Աստծո վրա, Հիսուս Քրիստոսի վրա սիրելիներ։ Այսօր երեք տարբեր տեղերից պետք է ընթերցենք Աստծո խոսքը, և այսօրվա այսպես մտորումը, պատգամը, այսպես ասած, պետք է լինի, ես փորձել եմ վերնագրել Աստծո հերթականությունը։ Մի բանա, որ մենք ենք ինչ-որ բաներ հերթեր որոշում, բայց մի բանա, որ Աստված է անում և իր հերթականությամբ շարժվելը, Աստծո ասացով, Աստծո ուզած քայլելով ընթանալը մեզ համար շատ օգուտ է։ Առաջի բանը, հատվածը, որ պետք է ընթերցենք, Եսայի մարգարեության 24-րդ գլուխ, առաջի տնից պետք է կարդանք, հոր որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Ահա Տերը երկիրը կպարպե, ու այն կդատարկեցնե և տակնու վրա անելով նրա բնակիչներին պիտի ցրի։ Ինչպես է ժողովուրդը, քահանան էլ այնպես, ինչպես է աղախինը, իր տիկինն էլ այնպես, ինչպես է ծախու առնողը, ծախողն էլ այնպես, ինչպես է փող տվողը, առնողն էլ այնպես, ինչպես է տոկոս առնողը, տոկոս տվողն էլ այնպես պիտի լինի։ Երկիրը բոլորովին պիտի պարպվի, դատարկվի, ու բոլորովին պիտի կողոպտվի, քանզի այս խոսքը Տերը խոսեց, երկիրը սուկ կբրնե ու կմարի, աշխարը կնվաղի ու կմարի, երկրին ժողովրդին մեծերը կնվաղեն, երկիրը իր բնակիչներում կողմէ պղծվեցավ, քանզի նրանք օրենքները զանց առան, պատվիրանքները փոխեցին, հավիտենական ուխտը խափանեցին։ Այս պատճառով նզովեցավ երկիրը, ու նրա մեջ բնակողները իրենց հանցանքին պատիժը գրեցին, որի համար երկրի բնակիչները այրվեցան ու քիչ մարդ մնաց։ Երբ որ կարդում ես Եսայի մարգարեությունը, ես տեսա, թե այսօրվա մեր օրերի հետ ինչպիսի զուգադիպություն ունի ես խոսքը։ Եվ տեսնում ենք, որ մարգարեին Աստված հայտնում է, որ երկիրը պիտի դատարկվի, երկիրը պիտի պարպվի, մարդկանց թիվը պիտի քչանա, բայց քիչ հետո երկրորդ տան մեջ հետաքրքիր խոսքեր է ասում մարգարեն։
Ինչպես է ժողովուրդը, քահանան էլ այնպես։ Հերթականությունը, նայեք ինչ հետաքրքիր է ասում։ Այսօր շատերը ասում են, մենք որ այս ծանր վիճակի մեջ ենք, իշխանությունները, այս ինչ մարդիկ, վերադաս մարդիկ, բոլորն էլ մեղավոր են։ Այո, միգուցե մեղավոր են կամ մեղավոր չեն, բայց այստեղ շատ հետաքրքիր բան կա։ Փոփոխությունը տեսնում ենք, որ ներքևից է սկսվում։ Մեկը ասում է, ժողովրդի մեջ է, չէ՞, խոսքը ասում է, ձուկը գլխից է, չէ՞, փդած։ Լսել են, չէ՞, հոտում, հոտած։ Բայց չէ՞, որ ձուկն էլ պոչից են մաքրում։ Այսօր մենք պետք է սկսենք մտածել հետաքրքիր ձևով, ոնց որ Աստված է ասում։ Ինչպես ժողովուրդը, այնպես էլ քահանան ասում է։ Սիրելիներ, քահանաները որտեղից են դառնում քահանա։ Ժողովրդի մեջից։ Քահանան նույն ժողովրդի զավակն է, սիրելիներ։ Ուրեմն ժողովուրդը ովքեր են։ Ժողովուրդը ինչ արժե համակարգով է ապրում։ Ժողովուրդը ինչպիսի հավատալիք ունի։ Ժողովուրդը ինչպիսի կենցաղավարություն ունի։ Այս ամենը շատ կարևոր է, որովհետև այդ նույն ժողովրդի ծոցից դուրս են գալիս թե նշանավոր և թե անպիտան մարդիկ։ Նույն ժողովրդի ծոցից դուրս են գալիս թե լավ քրիստոնյաներ և թե անունով քրիստոնյաներ։ Եվ չէ որ ժողովուրդ կոչեցյալը, այսպես կոչված այս բանը, կազմված է շատ ընտանիքների միացությունից։ Մենք այսպես, երբ որ հետ դառնանք, իշնենք կհանդիպենք մարդուն։ Ծննդոց գիրքը կարդալուց զարմանալի բան ենք տեսնում։ Ստեղծագործություն, որ կատարվում է Աստծո հերթականությամբ։ Նախ Աստված սկզբից ինչ է անում, կարդում ենք, ստեղծեց երկինքն ու երկիրը, ստեղծում է լուսատուներին, ստեղծում է բնությունը, ստեղծում է ցամաքը, կենդանիներին, ամեն բան հերթով, կարգով ստեղծելուց հետո վերջում ում է ստեղծում մարդուն։ Դուք պատկերացրեք մարդուն ստեղծեր, ասել մի քիչ համբերի, հեսա մի հետաքրքիր երկիր կսարքեմ քո համար, նոր մարդուն տաներ, բայց տեսնում ենք այսպես չի անում։ Ամեն բան վերջացնում է և ասում է ստեղծագործության թագն ու պսակը, ով է մարդը, Ադամին է ստեղծում, Եվային է ստեղծում։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք էլ այս հերթականությամբ շարժվենք մեր կյանքի մեջ։ Մենք որպես անհատներ, կարևոր է նախ մեր սրտի հարցը։ Ներսից սկսվի մարդու փոփոխությունը, մտքից սկսվի մարդու փոփոխությունը։ Երբեմն ես ուզում եմ մեծ բաներ լինի, մեծ փոփոխություններ լինի, բայց այդ փոփոխությունները չէ որ մարդկանց միջոցով պետք է կատարվի, և եթե մարդը իր սրտի մեջ, իր կյանքի մեջ չունի փոփոխություն, չունի նոր կյանք, ինքը չի կարող մեծ բաներ անել, ինքը չի կարող իր շրջապատը փոխել, ինչպիսին ժողովուրդը, այնպես էլ քահանան։ Եթե ժողովուրդը լավ հոգևոր արժեքներ ունենա, աստվածապաշտ լինի, դուք պատկերացնում եք, ուրեմն այդ ժողովուրդը ինչպիսի քահանաներ կունենա և ունի։ Հերթականությունը շատ կարևոր է։ Որպես անհատներ, մենք շատ հեշտությամբ մտածում ենք, ինչ լավ է իմ կողքինը փոխվի, հարևանը փոխվի, այսինչ մարդը փոխվի, երկրի նախագահը դարձի գա, այսինչ իշխանավորը փոխվի և ամեն բան լավ կլինի։ Այո, մենք ավետարանից դեպքեր գիտենք, թե ինչ սքանչելի փոփոխություններ ա լինում, երբ որ թագավորը դարձի ա գալիս։ Թագավորների գիրքն են կարդում, տեսնում ենք ինչ, անաստված մի թագավոր ամբողջ ժողովրդին ներքաշում ա ինչ, մեղքի մեջ, կրապաշտության մեջ, և քիչ հետո Աստծո պատիժն ա գալիս Իսրայելի վրա։ Բայց հանդիպում ենք նաև սիրելիներ թագավորների, ովքեր Աստծուն իրանց կյանքի մեջ տեղ տալով սկսում են երկիրը շենացնել, Աստծո պատվիրանը ուխտը պահելով օրհնությունն է ժառանգում այդ ժողովուրդը։ Բայց շատ մի կարևոր բան, մեկ մարդուց մեծ փոփոխություններ կարա լինի, և այսօր այդ մեկ մարդը ես և դուք եք։ Աստված այսօր մեզ կանչել է, մեզ ընտրել է սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք նորոգվենք, շնորներով զարդարվենք, կարողանանք թույլ տալ, որ Աստված նախ մեր սրտի գահին բազմելով, մեր սրտի մեջ գալով իր թագավորությունը տարածի։ Երբ որ մարդն է փոխվում, սկսվում է նաև փոփոխությունը մեր ընտանիքների մեջ։ Ինչ ձևով կարա մեր կյանքը փոխվի։
Ես դարձի եմ եկել Սիրելիներ 1998 թվականին, երբ որ ծառայում էի բանակում, մինչև այդ ժամանակ տարբեր բաներով էի զբաղվում, տարբեր ցանկություններ, տարբեր նպատակներ ունեի։ Բայց երբ որ Աստված եկավ իմ կյանքի մեջ, փոփոխությունը սկսվեց իմ սրտից, իմ մտքից։ Ես առաջ մտածում էի ուրիշ ձև, հիմա սկսեցի մտածել այլ կերպ, այնպես ինչպես որ Աստված է ուզում։ Եվ աստիճանաբար տեսա Աստծուն ապավինելով Աստված քայլ-քայլ այս փոփոխությունները սկսեց իմ կյանքի մեջ կատարել։ Այսօր ինչքան ենք մենք դժգոհում մեր միջավայրից։ Կեղտոտ է մեր քաղաքը։ Մի քանի դժգոհությունների մասին եկեք խոսենք։ Առաջի բանը այս կեղտոտությունն է, չէ՞։ Կեղտոտությունը որտեղից է գալիս։ Մարդու մեջ է կեղտոտվել, սիրելիներ։ Մարդը իր ներսից կեղտոտ է, որ իր դուրս այդ կյանքն է սփռում։ Եթե ամեն մեկ իր սիրտը մաքրի, իր ներսը նորոգի, ո՞նց կարա մաքուր մարդը կեղտոտությունը տեսնի եւ հանդուրժի։ Ցավով եմ ասում, այսօր թե եկեղեցիներում, թե տարբերտեղ քրիստոնյաներ կտեսնես, ամբույթի նման իրաց հետևից թափրտելով գնում են, կեղտոտելով գնում են։ Էլավ ո՞վ պետքա քո հետևից հավաքի։ Կամ տանը մենք շատ անգամ աղտոտում ենք, եղտոտում ենք, մտածելով իմ կինը կանի, իմ երեխան կանի, ես ինչը կանի, բայց ոչ մենք։ Մեզանից պետք է սկսվի փոփոխությունը, մարդու սրտից։ Երեխան ծնողի հետ քայլում է, երեխան ուտում է ինչ-որ բան, թուղթը հեշտությամբ նետում է փողոց, և ծնողը մի հատ չի ասում, բալիկ ջան, ես ինչ ես անում։ Ո՞նց ասի, երբ որ ծնողն էլ այդ նույն ձևով վարվում։ Ո՞նց ես ասեմ, չի կարելի, բալիկ ջան, ծխել, երբ որ երեխան տեսնում է իր մաման ու պապան են իր աչքի դեմ ծխում։ Ո՞նց կարամ ես արգելեմ մի չար արարք, երբ որ ես եմ դրա մեջ թաթախված։ Փոփոխությունը սկսվում է մեկ մարդուց։ Մենք հեշտությամբ ուզում ենք մեր կողքինը փոխվի, բայց շատ դժվարությամբ մենք ենք փոխվում։ Մենք ուզում ենք մեր կողքը փոխվի, որ մեզ լավ լինի, բայց Աստված ուզում է, որ ես փոխվեմ, որ իմ կողքիններին լավ լինի։ Դուք եք այս աշխարհի ահը եւ լույսը։ Չի ասում գնացեք ահի եւ լույսի հանդիպեք։ Դուք եք այս աշխարհի ահն ու լույսը։ Մենք պետքա լինենք սիրելիներ։ Մեզանից պետքա դուրս գա այդ համը, հոտը, Քրիստոսի բուրմունքը։ Ոնց որ ժողովուրդը, այնպես էլ քահանա։ Նույն ձևի էս ցուցակը, որ մենք շարունակենք, հետաքրքիր բան ասում։ Ինչպես է աղախինը, այնպես էլ տիկինը։ Ոնց որ ծառանա, այնպես էլ տերը կլինի։ Շատ անգամ ասում են, երեխա շատ անդաստիրակ է, երեխան չի արել, ես չի արել, են չի անում։ Բայց հիշեք, երեխան այդպիսին չէր։ Երեխան մեծերի հսկողության տակ է։ Դա մեր թուլության արդյունքն է, մեր սխալի արդյունքն է, որ երբեմն մեր սերունդը շեղվում է։ Վերջերս մեկի հետ էի խոսում և հետաքրքիր հարց տվեցի։ Ասացի, բարեկամ, ինչ ես ուզում։ Երկիրը, որ այս վիճակին է, մենք քանի հոգու անուն ասեմ, քանի հոգու թվարկեմ, որ մարդիկ լուրջ տեղերում գումար վերցնելով, թեկուզ ընտրության հարցի մեջ, տարբեր իրավիճակների մեջ, մարդիկ գումարով իրանց զայնը վաճառում են։ Ո՞նց կբացատրես սա։ Ասում ա, բա ի՞նչ անեմ։ Ճիշտ ա, ի՞նչ կա, որ գումարը կվերցնեմ, իմ ուզած բանը նորից կանեմ, ով իմացավ որ։ Ես զարմացա այդ մարդու մտածելակերպի վրա։ Ասում եմ, լավ, տարբերություն չկա, մի բան դու խոստանում ես անես, դրա դիմաց գումար ես վերցնում ու չես անում, մի բանա, որ չվերցնես ու քո ուզածը նորից անես։ Մենք սխալ ենք մտածում։ Մենք մտածում ենք, ինչ եղավ որ։ Եղավ այն, ինչ որ նաև Եսայի մարգարենը ասում։ Ասում է, ներքևում ոնց որ կարդացին. Երկիրը իր բնակիչների կողմից բղծվեցավ, քանզի նրանք օրենքները զանց առան։ Ինչ օրենքի մասինը։ Մենք այսօր թե հոգևոր օրենքներն ենք մի կողմ նետում, թե պետական օրենքները, ամեն ինչը, և մտածում ենք բարեկեցիկ կյանք ունենան, լավ կյանք ունենան, ո՞նց կարանք ունենան։ Չի լինի, սիրելիներ, Աստծո օրենքը խախտենք, պատիժ է գալիս։
Ոնց կարա մեկը ձգողության ուժին հակառակ մի բան անի։ Ինքը անընդհատ կա ձգումը։ Որտեղ էլ մենք գնանք, Աստծո օրենքը նույնն է։ Մեղավոր մարդը Հայաստանը լքում է, ասում է, այս երկիրը լավը չի, վատն է, ես գնում եմ ապրեմ Իտալիայում, բայց նույն նախանձ մարդը նա, Իտալիայում էլ ապրես, նույն նախանձն ես դու։ Ուր էլ գնաս, քո մեջ է այդ մեղքը, դու քո հետ տանում ես։ Կարևոր է մեղքի հարցը լուծել, կարևոր է այս փոփոխությունը անել։ Ինչպիսին առնողը, այնպիսին էլ ծախողնա։ Այսօր մենք դժգոհում ենք մյուս բան այս առևտրի, չէ՞, բնակավառնա։ Տեսնում ենք ինչքան մարդիկ խաբում են իրար։ Ես գնում եմ մի բան առնեմ, վաճառականը խաբում է ինձ, ինքը գնում է ուրիշի մոտ, ինքը նույն ձևով խաբում է։ Էսա։ Ոնց որ առնողը ասում է, այդպես էլ ծախողնա։ Ինչ վիճակ ասա, սիրելիներ։ Մենք ամեն ինչը փոխում ենք, կարևոր է Աստծո հերթականությունը, կարևոր է մենք մաքուր լինենք, ոնց կարանք մաքուր լինենք։ Շատ է եղել անգամ առևտրի մեջ էլ, հա, դեպքեր է եղել, երբ որ մարդը մանրը վերադարձրել է, շատ է վերադարձրել։ Ես շրջվել ասել եմ, ճիշտ չես տվել, էլի, վերցրել։ Բայց ուրիշ մեկը կարա մտածի, ի՞նչ լավ է, խաբեցի, չի տեսել վաճառողը, լավ էլ առիթը, իրա սխալն է, առիթից օգտվեմ, հոպ, գումարը գանձը, վերցրել։ Բայց ուր մնաց մեր մաքրությունը, ուր մնաց մեր ճշտապահությունը, ուր մնաց այդ բանը, ինչը որ Աստված մեզ ոչ անում սրբության։ Աստված չի ասում մեզ սուրբ եղեք միայն մտքով, սուրբ եղեք ձեր ամբողջ մարմնով, ամբողջ էությամբ, ձեզ նանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք։ Կարևոր է մեր կենցաղի մեջ, սիրելիներ, որ մենք կարողանանք սրբությամբ ապրել։ Ինչ է կենցաղը։ Ամեն օրյա իմ ապրելա ձևը, ամեն օրյա իմ ապրելու միջավայրը իմ կենցաղն է, ընկերներիս հետ կշփվեմ, ընտանիքիս անդամների հետ, եկեղեցում, քրիստոնյաների հետ, որտեղ ես դու գնում, ում հետ ես դու առնչվում, սիրելիս, դա քո կենցաղն է, և շատ կարևոր է հենց այդ կենցաղի մեջ Աստծո ուզած հերթականությամբ ես կարողանամ ճիշտ կյանքը ապրել։ Եկելա պահը խափելու, ես չխափեմ։ Եկելա պահը, որ ես պետք է ուրիշ բաներով զբաղվում, չզբաղվեմ ես, մերժեմ այդ բանը։ Բա ոնց պետք է մարդիկ տեսնեն տարբերությունը լույսի և խավարի։ Եթե ես անունս դնում եմ, ես լուսով որդի եմ, բայց խավարի գործերին եմ հաղորդ, խավարի գործերն եմ անում, ոնց կարամ աշխարի մեջ ես աղ ու լույս լինեմ, ոնց կարա դիմացինը տեսնի, սա իսկական քրիստոնյա է, սա ոչ։ Սրա խոսքն ու գործը նույնն է, ոչ թե խոսք ուրիշ բան է, գործը ուրիշ բան։ Ուրեմն կարևոր է այս հերթականությունը, կարևոր է, որ մենք Աստծո ուզած ձևով ապրենք, սիրելիներ։ Երբ որ ես փոխվեմ, թույլ տամ Աստված գա իմ սրտի մեջ, իմ սրտի մեջ իրա թագավորությունը տարածի, կսկսվի փոփոխություն իմ ընտանիքի մեջ։ Ընտանիքս փոխվի, փոփոխություն կլինի հարևանների մեջ։ Հարևանները փոխվեն, փոփոխություն կլինի շրջապատի մեջ։ Շրջապատը փոխվի, փոփոխություն կլինի թաղամասի մեջ։ Ես ուզում եմ մի քանի բան վկայեմ Աստծո առաջ և ձեր առաջ, մեր կյանքի հետ կապված, իմ կյանքի հետ կապված այս գործոնները, որ տեսնեք ինչ հետաքրքիր բաները Աստված կարողանում անել։ Երբ որ մենք տուն պետք է ստանայինք և պետք է գնայինք այնտեղ ապրելու, կնոջս ասեցի, նայի, Աստծո խոսքը հետաքրքիր բան ասում, արի մենք այդտեղ փորձենք աղ ու լույսի նման ապրենք։ Եվ երբ որ գնացինք այդտեղ ապրելու այդ տան մեջ, նոր հարևաններ են, ոչ ոքի չենք ճանաչում, նոր թաղամասը։ Եվ այդտեղ ապրելով հետաքրքիր բան եղավ, մենք ամեն օր աղոթք ենք անում, որ Աստված մեզ օգտագործի, կարողանանք այդ միջավայրի մեջ աղ ու լույս լինենք։ Եվ հետաքրքիր բաներ կատարվեց։ Այդ թաղամասում ամենաշատ երեխեքը միշտ ամեն երեկո բակում խաղում էին։ Եվ այս երեխաները, երբ որ մի օր պատուհանից տեսնեմ, այս երեխաները իրար քարերով, պայտերով, ծեծում, ջարդում են։ Վերևից կանչեցի այդ կռվողներին, ասեցի, հլը բարձացեք վերև, ոչ ոք չի ճանաչում ովքեր են, նոր են գնացել։ Այս երեխաներին ասեցի, ինչի եք իրար խփում։ Բակներ եք ասում, մենք խաղում ենք։ Ասի, տղա ջան, ուրիշ խաղի ձև չկա, որ խաղալ։ Չէ, ասում ա, մենք սենց ենք սիրում խաղալ։
Ասիս կարելի է ես վաղը գան ձեր հետ խաղամ։ Կիրակի օր էր հաջորդ օրը, եւ քարոզից հետո է ֆորտուն գնացի։ Հետաքրքիր բան եղավ, փոխվեցի իջա բակ ու սկսեցի ես երեխեքի հետ խաղալ։ Սկզբից 10 հոգի եկան, 20 հոգի ու այդ օրը, մենակ այդ օրը 100 երեխա, ես էլ մենակ։ Այդ 100 երեխուն տարբեր տարիքի սկսեցի տարբեր խաղեր կազմակերպել։ Մի ոգևորություն է մտել ես երեխեքի մեջ։ Խաղը ավարտվեց, տեսնեմ պատուհանների ժողովուրդը նայում է։ Խաղը ավարտվեց, պետք է գնամ տուն, թաղային հեղինակությունները տեսնեմ կանգնած են մեր մուտքի մոտ, մոտեցա մուտք պետք է մտնեմ, մեկ է կանչեցին ինձ, «Բա ապեր ջան, կգաս մի րոպե»։ Մոտեցա, ասացի, լսում եմ, «Բա դու ով ես, քեզ ով ա ուղարկի»։ Ասի, «Հասարակ սպորտսմեն տղա եմ, եկել եմ էստեղ, ապրում ենք էստեղ, այս մուտքում ենք ապրում»։ «Բա դու գիտես ինչ արիր»։ Ասի, «Չէ, ինչ արի»։ «Ախպեր ջան, քեզ ով որ ստեղ բան ասի, մեր հետ գործ ունենա»։ «Սենց բան մեր հայաթում ոչ մեկ չի կազմակերպել»։ «Էս ինչ մարդ ես»։ Ու առաջին մարդիկ եղան այդ բակի երեխաները, որին ճանաչեցին։ Հետո այս երեխաները սկսում են ծնողներին պատմել, ասել, «Սենց մի հատ տղա է հայտնվել, մեզ խաղացնում է այս անուն»։ Ծնողներին էլ հետաքրեց, ով այնչա։ Այդ դեպքից հետո սկսեցին մեր տուն հարևանները հաճախակի գալ։ «Էս ով են, այս նոր ընտանիք եկել են, այսքան են հելնում անշահախնդիր, մուտքն են մաքրում, բակն են մաքրում, չգիտեմ, ում տեսնում են, ժպտում են, բարևում են, եթե կարողանում են լավություն են անում»։ Իրանց հետաքրքիր է։ Գալիս էին մեր տուն, տեսնում են, մենք ոչ են հարևանից էինք բամբասում, ոչ են։ Իրանք թեմա են բացում, մենք էլ ասում ենք, «Կներեք, մեզ հետաքրքիր չի, որ խոսում եք Իրանից, այդ մարդը ստեղ չի, մի խոսեք»։ Չենք ուզում լսել։ Զուտ մարդկային շփում հարևանների հետ։ Եվ քիչ հետո շատ փոփոխություններ եղան։ Այդ շենքում երեխաները սկսեցին ուրիշ ձև խաղալ արդեն։ Այդ շենքում աղոտ քարեցին, հսկա խաղադաշտ կառուցվեց երեխաների համար։ Ծնողների այդ մարդկանց մտածելակերպը փոխվեց, շրջապատը փոխվեց։ Ինչ եմ ուզում ասեմ, սա Աստծո շնորհն է։ Ոչ թե ես սա պատմում եմ, որ տեսնեք ինչ հերոսություն է, ոչ, սա Աստծո շնորհն է, բայց այդ ընթացքում նաև պարտություններ է եղել։ Բայց մի բան, որ ինչքան Քրիստոսին ապավինել ենք, հաղթանակած ենք դուրս եկել։ Տեսեք, մի հոգի ենք, չէ, բայց Աստծո հետ մեծ բաներ կլինի։ Ոնց որ Տերն ասում, «Դուք ավելի մեծ բաներ կարաք անել»։ Ուրեմն կարևոր է, սիրելիներ, որ մենք սկսենք մեզ նորոգել Քրիստոսի խոսքով, սկսենք փոխվել եւ ասել, «Տեր, որն ա քո կամքը»։ «Տեր, ես ուզում եմ սրբությամբ ապրել»։ «Տեր, ես չար օրերի մեջ ես ուզում եմ քեզ հաճեցնել»։ Այս տարվային պատգամը, սիրելիներ, որ ոնց որ իմ սրտի համար Աստծո հետ երբ որ խոսում էի, իմ սրտի համար սա էր, որ այս տարի փորձեմ ավելի այնպես լինեմ, այնպես ապրեմ, որ ոչ մեկի կամ ոչ մի բանին բռնվելու առիթ չտամից, չարին առավել ևս։ Այսինքն այնպիսի կյանք ունենամ, որ անմեղադրելի լինենք ցանկացած իրավիճակի, ցանկացած բանի մեջ, եւ Աստծո առաջ միշտ մաքուր ու սուրբ կանգնեն։ Ուզում եմ, որ Տեր օրհնի բոլորս այս բանի մեջ մենք ժիլինք։ Երկրորդ բանը, հենա տեսեք, որ պետք է կարդամ, գտնվում է Գործ Խառաքելոց գրքի մեջ, առաջի գլուխ 8-րդ տունը, սիրելիներ, տեսեք ինչ է ասում առաքյալը։ «Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակ զորություն պիտի առնեք, ու ինձ համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ, ու մինչև երկրի ծայրերը»։ Այս պատգամը, այս հրահանգը Քրիստոսը տալիս է իր առաքյալներին եւ ասում է, «Վերից Սուրբ Հոգին պիտի իշնի ձեր վրա, զորություն պիտի առնեք եւ ինձ վկաները լինեք»։ Որտեղից? Երուսաղեմից սկսած, Հրեաստանից ու մինչեւ աշխարհի ծայրերը։ Ինչի՞ չի ասում, «Հենց ինձ վկան լինեք, գնացեք աշխարհից սկսեք փոփոխությունը»։ Ներսից է ասում փոփոխությունը։ Ներսից։ Հլա տեսեք Աստծո հերթականությունը։ Երուսաղեմում ես դու, Երուսաղեմից պետք է սկսվի փոփոխությունը։ Եթե ես լավ քրիստոնյա եմ, բայց իմ ընտանիքի մեջ չկա այդ փոփոխությունը, հարցական է մի քիչ մեր քրիստոնյա լինելը։
Փոփոխությունը լինում է իմ սրտում, իմ ընտանիքի մեջից, ուրիշ բանա որ ընտանիքում մարդիկ կան, որոնք խիստ ձևի անաստասներ են, հակառակվում են քեզ, սա իրանց հարցն է, բայց քո լավ կյանքը, քո լուսավոր կյանքը նախ ընտանիքիդ անդամները պետք է տեսնեն։ Փոփոխությունը այդտեղից պետք է լինի։ Փոփոխությունը պետք է լինի իմ մեջից, իմ ընտանիքից, իմ երկրի մեջից մինչև աշխարհի ծայրերը։ Այս է Աստծո հերթականությունը։ Եթե դու քո ընտանիքում, քո երկրի մեջ ավետարանը չես ապրում, նորոգվող կյանք չունես, ես ո՞նց կարամ գնամ Իտալիա, ասեմ, եկել եմ ձեզ Քրիստոսի մասին պատմեմ։ Ո՞նց կարա այսպիսի բան լինի։ Կարևոր է Աստծո հերթականությունը, վկայության մեջ, Աստծո խոսքը տարածելու մեջ շատ կարևոր է սա։ Մեր ավագ եղբայրները հետաքրքիր խոսքեր ունեն։ Մի օր խոսում էինք եւ հարցրեցի, ո՞նց պետքա մենք քարոզենք, ո՞նց մարդկանց վկայենք։ Եվ գիտեք ինչ հետաքրքիր բան ասեցին, որ հետո ասաց, ասում են, Լևոն, երբ որ դու ավետարանը ապրես, դա քարոզ կլինի, կքարոզվի իրան իրան։ Երբ որ դու սուրբ կյանքով ապրես, Քրիստոսին նվիրված կյանքով մարդը ապրի, ավետարանը ավտոմատ կերպով կքարոզվի։ Սուրբ Հոգին կսկսի մարդկանց սրտերի վրա ազդել, կսկսի ներգործել։ Կարևոր է մեր փոփոխությունը, կարևոր է սիրելիներ Աստծուն լսելը։ Վերջի տեղը, որ դարձյալ զուգահեռ պետք է ընթերցեն, գտնվում է Ֆիլիպեցիների ուղերձի մեջ, սիրելիներ։ Ֆիլիպեցիներ 2-րդ գլուխ 5-ից 11-րդ տները։ Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ձեզ մե ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանքը ունենալով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, հապա անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ մարդու կերպարանքով, ինքը զինք խոնարհեցրեց, մինչեւ իսկ մեռնելու հոժարեցավ ու այն էլ խաչի մահով։ Սրա համար էլ Աստված էլ նրան խիստ բարձացրեց ու նրան անուն մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է, որպեսի Հիսուսի անունին ծնրադրեն երկնավորները եւ երկրավորները ու սանդարամետականները, ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է, Հոր Աստծո Փառքի համար, ամեն։ Ինչ հետաքրքիր հերթականություն։ Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, ծնվեց որտեղ։ Թագավորական պալատների մեջ։ Ո՞նց, սիրելիներ, ծնվեց Մսուրում, աղքատ խեղճուկ մի միջավայրի մեջ։ Աստված ուղարկեց որդուն ամենաստոր, ամենահետին վիճակից բարձացրեց երկինք, սիրելիներ։ Ինչ արեց Տերը։ Շատերը ասում են, Աստված ինձ չի հասկանա, շատ լավ կհասկանա։ Ինքը ամեն իրավիճակով անցել է, մեզ պես փորձվեց, բայց առանց մեղքի։ Մեզ նման մարդ էր ինքը, բայց առանց մեղքի։ Քրիստոսը ամեն ինչը գիտի մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Ինքը չեկավ պալատների մեջ, ինքը չեկավ հարուստների համար, թագավորների համար, ինքը եկավ նախ աղքատներին, հրեշտակները բալինուրը հասցրեցին աղքատներին։ Եվ երբ որ Հովանես Առաքյալը ուղարկում, Հովանես Մկրտիչը ուղարկում է իր աշակերտներին, ասում է, գնացեք ասեք, դու եք, հիշում եք մարգարեական խոսքը Հիսուսի ինչ է ասում, գնացեք ասեք աղքատներին ավետարան է քարոզում։ Փոփոխությունը, սիրելիներ, աղքատից վերև, փոփոխությունը Երանի աղքատներին ասում է։ Ինչ հետաքրքիր է Աստծո այս առաջարկած կյանքը։ Աստված ուզում է, որ մենք փոքր, չնչին, աննշան տեղերը, աննշան բաների մեջ սրբության կյանքը պահելով աճենք, որ Քրիստոսը մեզ բարձրացնի։ Ոնց որ Հիսուսը խոնարհվեց Աստծո կամքի առաջ, հնազանդվեց Հորը եւ Աստված էլ իրեն բարձրացրեց, մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է, այնպես էլ մեզ ասում է, եթե խոնարհվեք, պիտի բարձրանաք։ Բայց ասում է, եթե մեկը իր անձը բարձրացնի, պիտի խոնարհվի։ Շատ կարևոր է, սիրելիներ, այս հերթականությունը, որ նախ մենք խոնարհվենք Աստծո առաջ, որ Աստված բարձրացնի։ Կարևոր է ամեն մեկիս դերը այսօր եկեղեցու մեջ։ Ամեն մեկիս կյանքը կարևոր է մեր ընտանիքների մեջ, մեր ազգի մեջ։
Այսօր ամեն մեկս տարբեր տեղերում աղոթողներ պետքա լինեն։ Քրիստոսի լույսը սփռողներ պետքա լինեն։ Մարդկանց մեջ հույս արտնասնողներ պետքա լինեն։ Խաղաղասերներ պետքա լինեն։ Աստծո բարի լուրը տարածողներ պետքա լինեն։ Սա է Աստված ուզում։ Այսօրվա աշխարհը ինչ չունի, ոչ հույս ունի, ոչ խաղաղություն ունի, ոչ հանդարտություն ունի, ոչ ապագա ունի, ոչ կայունություն ունի, բայց Աստված մեզ դրել է, որ մենք լինենք այս աշխարհի մեջ այդ բաները։ Մենք կարողանանք մեր մարդկանց հավաքել, միատեղել, համախմբել Քրիստոսի շուրջ, սիրելիներ։ Սա է կարևոր առաքելությունը մեր համար։ Մեր կյանքով, մեր խոսքով, մեր ապրելաձևով, մեր վարքագծով կարողանանք Քրիստոսի համն ու հոտը լինենք։ Ուրեմն Աստված թող օրհնի մեզ, որ մենք այս բանի մեջ ջիր լինենք, սիրելիներ։ Եվ ինչպես տեսանք, որ շատ անգամ մենք մտածում ենք, մեր օգնությունը պետքա վերևից լինի, մտածում ենք, որ մեր վերադասը պետքա փոխվի, բայց հիշենք, մենք որ փոխվենք, մեր կողքինները կփոխվեն։ Աստված մատը դնում է մեզանից յուրաքանչյուրի վրա, որ մենք մեր սիրտը փոխենք, մենք կարողանանք սրբվենք, մաքրվենք։ Եվ վերջի բանը սա կուզեմ ասել, Աստվածաշունչը հետաքրքիր մի խոսքով է սկսվում. «Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Այսօր սիրելիներ, իմ և ձեր օրը սկսելուց առաջ սկիզբը Աստված է, թե ուրիշ բան։ Մենք այսօր օրը աղոթքով ենք սկսում, օրը Աստծո հետ անցկացնելով ենք սկսում, վերջացնում, թե ուրիշ բաներով, և Աստված մնում է երկրորդ, երրորդ տեղերում։ Շատ կարևոր է այս հարցը ևս մեկ անգամ մեզ տան, և շատ կարևոր է մենք հարմարվենք Աստծո հերթականությանը։ Ոչ թե ես իմ հերթականությունը ունենամ, ես իմանամ, որ այս գործերը կանեմ, եթե ժամանակ մնա, Աստծուն կպաշտեմ, եթե ժամանակ մնա, աղոթքի կգնամ, եկեղեցի կգնամ, Աստծո խոսքը կարդամ, ոչ, սիրելիներ, նախ Աստված, նախ իր խոսքը, նախ մեր աղոթքը, նախ սրբության կյանքը, որ հետո տեսնենք փոփոխությունները մեր կյանքի մեջ։ Շատ կարևոր է, Հիսուսը առաջ պատմելուց ասում է, հովիվ ինչ անում, թողնում այդ 99-ը, ուր է գնում, մեկ օրած մոլորած ոչխարի համար, որովհետև գիտի, որ այդ մեկ հոգին, երբ որ դարձի է գալիս երկնքում մեծ ցնծություն և ուրախություն այդ մեկ հոգու համար։ Մարդը կարան այ ասես մեկ հոգին անշան մարդը, ստից մարդը, անիմաստ մարդը, կարիք չկա, բայց Աստված սիրելիներ այդ մեկ հոգու համար էլ է իր որդուն ուղարկել, կյանք խաչի մահով մահացել է, որպեսի մեզ փրկի։ Տերը թող օրհնի, զորացնի, պահպանի մեզ, որպեսի մենք կարողանանք մեր կյանքի մեջ, սիրելիներ, իրոք նորոգված կյանքով ապրենք, կարողանանք մեր հույսը Աստծո վրա դնենք, և աշխարհում, ոնց որ առաքյալն ասում, ամեն բան աղբ համարենք Հիսուսի գերազանց գիտության համար։ Տերը թող օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։